Արարատի մարզի Սուրենավան բնակավայրի մանկապարտեզի մասնաշենքը վերադարձվել է համայնքին։ Պարզվել է համայնքը 13 տարի ղեկավարած Կարո Կարապետյանն այն տարիներ առաջ օրենքի խախտմամբ ձևական աճուրդով օտարել էր խնամուն։ Գիտակցելով, որ նշված գույքը օտարման ենթակա չէ, անձնական շահագրգռվածությունից ելնելով կադաստրի կոմիտեի իրավասու անձանց, ինչպես նաև համայնքի ավականու անդամներին մոլորության մեջ գցելու եղանակով, մասնավորապես համայնքի մանկապարտեզի շենքը իր կողմից կայացված որոշումներում ներկայացրել է որևէ գործառնական կամ նպատակային նշանակությամբ չօգտագործվող գույք։ Արդյունքում ձևական աճուրդով օտարել է խնամուն Մարինե Մարտիրոսյանին։ Այս տարիների ընթացքում գործել է մանկապարտեզի միայն մեկ մասնաշենքը, մյուսը օտարվել է, ինչի հետևանքով ըստ դատախազի համայնքի երեխաները զրկվել են նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Ընդ որում Մանասերյանի խոսքով մոտ 22 միլիոն դրամ շուկայական արժեք ունեցող գույքը օտարվել է 3 միլիոն դրամով։ Ամենահետաքրքիրը այն էր, որ որպես մեկնարկային գին նշվել է կադաստրային արժեքը, մինչդեռ շենքշինությունների օտարման դեպքում պետք է իրականացվեր գույքի գնահատում եւ մեկնարկային գինը ոչ թե պետք է հանդիսանար կադաստրային արժեքը, այլ պետք է հանդիսանար շուկայական արժեքը, որպեսզի օրենսդրական պահանջը նույնպես համայնքի ղեկավարի կողմից չի պահպանվել։ Դատախազը միջնորդագիր է հասցեագրել Արարատ համայնքի ավականուն համայնքի ղեկավարի որոշումները վերացնելու եւ գույքը համայնքի սեփականությանը վերադարձնելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ։ Արդյունքում 2025 թվականի հունիսի 17-ին Մարինե Մարտիրոսյանը խնդրո առարկա գույքը նվիրատվությամբ փոխանցել է Սուրենավան համայնքի սեփականությանը, իսկ արդեն 2025 թվականի հունիսի 18-ին կադաստրի կոմիտեում նշված գույքի նկատմամբ գրանցվել է Արարատ համայնքի սեփականության իրավունքը։ Այս պահին ուսումնասիրությունները գտնվում են ընթացիկ փուլում։ Ընդ որում սա միակ մանկապարտեզն է համայնքում։ Ըստ դատախազի կներկայացվի նաև առերևույթ հանցանքի մասին հաղորդում բոլոր հանգամանքները պարզելու համար։ Տաթև Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։